հերիք ա կեղծեք, երեսպաշտությամբ զբաղվեք։ Խոսում եք կանանց թիրախավորումից, ձեր պատգամավորները իրար հերթ չտալով Արմենուհի Կյուրեղյան թիրախավորում եք։ Բայց թիրախավորումը ո՞նց ա լինում։ Մարդը եկել ա ստեղ որպես հանձնաժողովի անդամ, ի դեպ նաև կան հանձնաժողովի անդամներն էլ փաստեն, որ ամենաակտիվ հանձնաժողովի անդամն ա։ Անդամներից մեկն ա, լավ, որ բան չասենք, սենց չասեն լկտի սուտ ա։ Հա։ Էս, ասենք, մարդը եկել խոսում ա խնդիրներից ու ոչ միայն Տիկին Կյուրեղյանը, այլ ամբողջ մեր այն հերթագրված Հայաստան դաշինքի պատգամավորները ստեղ եկել էին, որ արձանագրումները, մենք ենք այդ արձանագրումները անողը, մենք արձանագրում ենք, մենք այդ խնդիրները բարձրացնում ենք, դուք եք այդ խնդիրների լուծողները։ Եթե տենց չի, եկեք տեղերով փոխենք, դուք արձանագրում անեք, մենք էլ մեծամասնություն ունենք, այդ խնդիրները լուծենք։ Դուք արձանագրում